Ավելի լավ այսօր կես փորով կուշտելնեմ, քան ռուսի գերին ելնեմ։ Պատասխանը շատ ընչեղա։ Թքած ունենք իրաց արգելապատման վերին իրաց լինել։ Այդ պետականության վերին էլ։ Այդ իրաց պետականության վերին, ոչ ժողովրդի։ Ժողովուրդը կապ չունի։ Ռուս ժողովուրդը սովորական նորմալ ժողովուրդ է։ Խոսքս վերաբերում է ռուսական կայսրությանը, ֆաշիստական կայսրությանը։ Դու գրողի ծոցն է տան։ Ու այնած խավաճիկներով կեստեն նանգել իրաց հետ։ Այս են Փաշինյանը ասում է երրագլուխ, ես կասեի 4 գլուխ։ Գրողի ծոցն է տան, այդ է պատասխանն է։ Չի խանգարը մեզի, որ մի քիչ պակաս ծաղեն, վատ ծաղեն։ Մի քիչ վատ ապրեն։ Դուք էլ եք այդպես մտածում, որ արտանում է։ Ես դեմ եմ այդ, որ արգելափակել են, դա շատ մեծ հարված է, այսինքն կարող են չարգելափակել, այլ ուղիներ գտնել այդ հարցը լուծելու համար։ Ժողովրդի դեմ կառավարությունը թեպետ ռուսական իրավունք չունի հայ ժողովրդի նկատմամբ նման վերաբերմունք ցուցաբերել։ Մեր կառավարությունը պետք է իր կողմից նաև զիջումներ անի, ինչ որ կերպ պետք է հարթվի այդ հարցը։ Ակև ջան, Ես այդպես եմ։ զիջումների ոչ մի չկա։ Ոչինչ չկա զիջումների։ Այն ինչքան զիջում են անում այսօր հայ ժողովուրդը, ռուսի շատ է։ Ինքը այդ արժանիքը չունի։ Մերսի։ Իսկ օրինակ եթե շատ տեսնում ելակել եք վաճառում, ելակն էլ Ռուսաստանն արգելել որ գնա։ Դե Հայաստանում այդքան Դա վատ բան է, սխալ է։ Ելակի գինը 50% 4-5 օր անկում գնաց։ Այսինքն դառավ ինքնարժեք, մշակության ինքնարժեք դառավ։ Ոչինչ։ Դա չի խանգարում։ Թող իրանք մտածեն։ Թող ռուսը մտածի։ Հայաստանից էլ դուրս ընդհանրապես ապրանք չի եցում։ Այստեղ ապրանքը շատ լճացում է տա։ Ժողովուրդը վառան 2 միլիոնի ծախս անել են, որ օգուտ ունենան։ Հիմա չեն կարող միած վառածը հետ բերել։ Պետք է անցանեն պարսիկը մոնը շուկայից վերանա, որ մարդիկ այրան ծախին այս ծախսը հետ բերել։ Հիմա սաղ դժվար են, այսօր ժամը 2-ին 2-ից կես լուրջ կատակ չեմ անում։ Եթեք Արշալուս գյուղը կտենակ ինչ են ասում մարդիկ։ Պարսիկը 300 դրամ է, բայց մարդիկ վառել են, որ պետք է այս սեզոնին խոսքի պամիդորները 700 դրամ, դա նորմալ գին է, էլի։ Հիմա պարսիկը ռաստամոշկա չունի, անել են դրսեստուցել ապրանք չի եթում դուրս, դե ուտեժանը մտնում աստե մարդկանց չարչարանք ասած ջուրնան։